Հարգելի բարեկամներ, մասնագետ օնլայնն է Շանթի ուղիղ եթերում, ես Դավիթ Պետրոսյանն եմ, բարև ձեզ։ Սիրելի բարեկամներ, այսօր իմ հյուրը գեղեցիկ կին է, բայց ինչպես ես ասացի, գեղեցիկ կին լինելը դեր պարտադիր պայման չի, մասնագետ օնլայնի եթերում լինելու համար պետք է լինել նաև մասնագետ, եւ այսօրվա մեր մասնագետը իր ոլորտի լավագույնը, դա Հելիոս բժշկական կենտրոնի հիմնադիր տնօրեն Հելեն Ազարյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, դոկտոր Հելեն, ես շատ ուրախ եմ, որ մենք կրկին հանդիպում ենք ձեզ հետ ուղիղ եթերում, մենք ունենք բավականին երկար պատմություն իրար հետ աշխատանքի, բայց ասեմ ձեզ, ես հիմա իմ մեջ պայքարում է երկու զգացմունք, մեկը ուրախություն, մյուսը տխրություն։ Ուրախությունից սկսեմ, ուրախ եմ, որ դուք այդպիսի լավ տեսք ունեք, երիտասարդացած եք, բայց տխրում եմ, որ ես ընթացքում մոտ 10-ով, ես ծերացա, ես ծերացա, դուք երիտասարդ, ես ուրախ եմ, բայց գիտեք, եթե գիտեք գաղտնիքը երիտասարդ մնալու, ինչի ինձ չեք ասում օրինակ։ Հենց դրա համար, որպեսզի մենք երիտասարդ Երևանը չէ դա կատակենտրոնը, ուրեմն մեզ հարցրեք, թե դուք ինչպիսին է ձեր տեսքը։ Եվ ընդհանրապես, մենք դատենք, թողեք կանայք դատեն տղամարդկանց համար։ Ինքնա քննադատմա միք գեղեցիկ եք, երիտասարդ եք դուք նույնպես, եւ շնորհակալ եմ ձեր գովասանքների համար։ Շատ շնորհակալություն, ձեր կարծիքը կարևոր է, դոկտոր Հելեն, որովհետեւ դուք մի քիչ ուրիշ աչքով եք նայում, բայց այսպես ասեմ, որ այս տարիների ընթացքում, երբ որ մենք անմիջապես չէինք հանդիպել, բավականին բան ինձ թվում է փոխված կլինի, երևի կա առաջընթաց, եկեք հենց դրանից էլ սկսենք, օրինակ այդ էսթետիկ բժշկության մեջ, մաշկի խնամքի և գեղեցկանալու մեջ, ինչ լուրջ փոփոխություններ կան դեպի, ասենք թե նորը, լավը։ Դուք ճիշտ եք, ճիշտ եք այն առումով, միանշանակ, որ էսթետիկ բժշկությունը շատ արագ սրընթաց է զարգանում, եւ ինձ թվում է, որ միչեվ հաղորդումը վերջացնենք, արդեն ինչ-որ մի նոր բան մարդիկ ստեղծում են, այդ թե դա ինչքանով է դառնում կիրառելի, եւ հատկապես Հայաստանում, Հելիոսում, իհարկե մենք փորձում ենք, պտտվելով աշխարհով մեկ, կարող եմ ասել հենց այդպես, աշխարհով մեկ, փորձում ենք այդ լավագույնը եւ նորը ներդնել։ Փոխվել է թե մոտեցումները եւ թե նյութերը, եւ կարող եմ ասել բարձրաձայն եւ հպարտորեն, որ լավագույնը թե նյութերի առումով եւ թե մեթոդների առումով ներդրվում է։ Կոնկրետացնենք, ինչը չի փոխվել, առաջինը ասեմ, այս ամենի մեջ ինչը չի փոխվում, չի փոխվում բնականը, փորձում ենք ինչ էլ որ կատարվում է, այո, լինենք բնական, բնականի սահմաններում, բնականի սահմաններում, եւ նյութերն էլ լինեն բնականի սահմաններում։ Իսկ դա ինչ է նշանակում։ Մենք բոլորս վաղուց գիտենք, որ կիրառվում են հատուկ նյութեր, որոնք փորձում են մոտեցնել մեր մաշկի շարակցական հյուսվածքի կոմպոնենտներին, այսինքն մաշկի կոմպոնենտներին մոտիկ լինեն։ Ժամանակի ընթացքում դրանք փոխվում են, ժամանակի ընթացքում դրանք ձևափոխվում, մաքրվում են, կատարելագործվում են, տեխնոլոգիաներն են այո ներդրվում, որպեսզի կատարելագործվեն, եւ այսօր արդեն այն ինչ որ կա, մենք կարող ենք հանգիստ ասել, որ հանգիստ օգտագործեք։ Դոկտոր Հելեն, դուք մոտենում եք ամենակարևորին, եւ սիրելի կանայք, ես կոչ եմ անում ձեզ, որոնք էկրանի մոտ են հիմա, դուք զանգահարեք ձեր ծանոթ կանանց, ձեր հարազատներին, թող բոլորը նայեն այս հաղորդումը, ես համոզված եմ, որ մեծ օգուտ կստանան, եւ տղամարդիկ, հարգելի, մի հեռացեք էկրաններից, որովհետեւ հետագայում այդ ծախսերը բոլորը դուք եք քաշելու, դուք մնացեք էկրանի մոտ, որ համոզվեք, որ այն ինչ որ ասում է դոկտոր Հելենը եւ հետո ձեր կինը ցանկանա դա իրականացնի, իրոք արժի, որ այդպիսի ծախսերին մենք բոլորս գնանք, ճիշտ եմ ասում դոկտոր։ Ճիշտ եք, բայց եւ նաեւ իրենց վրա ծախսելով, ոչ միայն կանաց, որովհետեւ ինչպես որ մենք ենք ուզում, կամ դուք եք ուզում, որ մենք լինենք գեղեցիկ, այնպես է, ինչպես խնամված, եկեք օգտագործենք ավելի ճիշտ ոչ թե գեղեցիկ, այլ խնամված բառը։ Ես այն նրանից հետո, որ մենք սկսեցինք միասին հանդիպել եւ այս հաղորդումները կազմակերպել, ես ավելի շատ կիրառում եմ խնամված բառը, դոկտոր, որովհետեւ գեղեցկությունը դա հարաբերական է եւ ճաշակի հարց է։ Ինչ որ մեկին մեկը կթվա շատ գեղեցիկ, մյուսը կասի, որ չէ, բայց խնամվածությունը դա այլ կատեգորիա է։ Դա պետք է բոլորը ձգտեն եւ կանայք եւ տղամարդիկ այդ խնամվածությունը իրականացնեն։ Այո։ Քանի որ արդեն խոսեցինք նյութերից, շարունակեմ միտքը։ Այո։ Մենք գիտենք, որ ժամանակին բավական բարդ խնդիրների առաջ կանգնեցինք այն նյութերի
հետ կապված, որոնք ունեին մշտական մնալու հակում։ Դրանք պոլիակրիլիկներն էին եւ ժամանակի ընթացքում նրանք ապացուցեցին, որ պետք է ամբողջովին դուրս գան կիրառությունից, չնայած դեռ այժմ վստահ չեմ, որ ամբողջովին է համված։ Կան այնպիսի բժիշկներ, որոնք դեռ օգտագործում են ցավոք սրտի։ Ինչպիսին էր խնդիրները։ Խնդիրները հետագայում են երևում։ Իհարկե պահանջարկը դրվում է հաճախորդի կողմից, որ մենք ուզում ենք մշտական մնացող, քիչ վճարենք եւ ունենանք մշտական մնացող, քանի որ վճարում ենք, տեսնենք, բայց հետագայի խնդիրները շատ բարդ էին լինում։ Շատ բարդ գրանուլների առաջացում, բորբոքային պրոցեսներ, որոնք արդեն անընդհատ նրանք պետք է վճարեին, որպեսզի հիվանդանոցներից դուրս գային։ Այսինքն հասնել նրան, որ արդեն բժշկական կենտրոնից դուրս եկողը հիացած լիներ ինքը իրենով, որ ինչքան ինքը փոխվեց դեպի լավը, գեղեցկացավ երիտասարդը, դա հնարավոր է, բայց ինչ գնով, այն գնով, որ հետագայում ինքը կունենա մեծ խնդիրներ եւ այդ անողը իր կարճ նպատակին հասնում է, այսինքն իրեն վճարում են, բայց հետո թե ինչ կլինի եւ իհարկե հետո դա հետ կգա իրան, կգա, որ իրեն կսկսեն քննադատել։ Ժամանակին ես կասեմ, որ մեզանից յուրաքանչյուրն էր տեղյակ չէր այդ կողմնակի երևույթների մասին եւ որոշ չափով կարող եմ ասել, ես էլ եմ օգտագործել, բայց տեսնելով ժամանակի ընթացքում ապացուցես, որ դրանք չի կարելի անել։ Այո, հանգստացրեք, դոկտոր, ասեք, որ եթե անգամ ինչ որ մեկը դա արել է եւ հետագայում այդքան էլ չի հավանել, դժգոհ է մնացել, հնարավոր է նոր մեթոդներով եւ ուղղել եւ վերել այն ինչ որ իրեն պետք է։ Մի րոպե, դոկտոր, սիրելի բարեկամներ, հիշեցնում եմ, սա ուղիղ եթեր է, այստեղ դոկտոր Հելեն Ազարյանն է, որին դուք կարող եք հարցեր տալ այդ մաշկի խնամքի եւ ես շատ ուրիշ հարցերի, գեղեցկացման, երիտասարդացման, սկսեք զանգահարել, մենք ձեր զանգերը կսկսենք ընդունել, հաղորդման երկրորդ մասից մենք կսկսենք ձեր հարցերը տալ եթեր։ Այո, դոկտոր։ Այո, ժամանակի ընթացքում այդ պոլիակրիլիկներ եւ բժշկական մնացող սիլիկոնային նյութերն փոխարինեցին ավելի բնական։ Ինչ է նշանակում բնական։ Երբեմն այս հարցը հնչում է, ինչպես մենք հասկանանք բնական երևույթ, չէ՞ որ նյութ է արտաքինից։ Պատասխանը ավելի հասանելի դարձնելու համար, ասում եմ, ասենք, մենք խմում ենք ջուր, ջուրը իրենից ներկայացում է նաև քիմիա, բայց դա, քանի որ մեր օրգանիզմը ունի ընկալիչներ, ռեցեպտորներ, դա ընկալվում է, օքեյ, եւ արդեն նյութափոխանակության մեջ մտնում եւ մնացած բոլոր ցնունդները, չէ՞ որ ասենք խնձորը, տանձը եւ մնացածը դրանք չունեն։ Մենք չունենք, չէ՞, օրգանիզմը։ Ամենից մեծ շրջապատում է, դա քիմիական նյութեր են, քիմիական կառուցվածքներ են, բայց ինչ որ դրանցից մի մասը մնդվում է որպես բնական, մի մասը բնական օրգանիզմների կողմից չի ընդունվում եւ կարող է համարվել վնասակար։ Ճիշտ է։ Եվ այստեղ արդեն թե ինչքանով մենք ունենք ընկալիչներ կամ ферմենտներ, որոնք կարող են ժամանակի ընթացքում նրանց ենթարկել ներծծման։ Ինչքանով որ ներծծվում են, այնքանով նրանք բնական են, այսինքն ընդունվել են օրգանիզմի կողմից։ Նորից համեմատություն տանենք մեր ստամոքսի կողմից յուրացվող սնունդի կողմից, եթե այն յուրացվում է, դա նշանակում է բնական է եւ մենք լավ ենք զգում։ Ահա այսպես էլ արդեն վերացվել են այն նյութերը, որոնք որ ներարկվում են մաշկի մեջ, որպեսզի վերացնեն որոշակի կնճիռներ կամ կոնտուրայի ավելի գեղեցիկ, ավելի հստակ կոնտուրա ստանալու համար։ Նրանք պահանջարկ այսպիսիներ լինեն ընկալվող, լինեն հոմոգեն, այսինքն դուք չպետք է շոշափեք անգամ ձեռքով եւ ոչ տեսանելի լինի աչքին եւ ոչ էլ ձեռքով շոշափելի։ Եվ իհարկե ինչքան հնարավոր է լինեն երկարակյաց, դա չի նշանակում մշտական։ Չկա ոչ մի բան մեր կյանքում մշտական։ Չէ՞ որ ամեն ինչ փոխվում է կյանքում, ինչպես կարող ենք ունենալ մշտական բան, մի բան լինել, մարդել մշտական կապրեր։ Այո, այո։ Գտնել է ձևը, ոնց անի ինքն է մշտական։ Մեր հյուսվածքները, ոսկրային ամբողջ հյուսվածքը, մնացած շարակցական հյուսվածքը անթա ձևափոխման մեջ են։ Այդ իսկ պատճառով եւ նույնիսկ նույն նյութը չի կարելի ներարկել ամբողջ դեմքին։ Այո։ Տարբեր տեղերում մենք ունենք տարբեր տեսակի կառուցվածք։ Եվ քանի որ մենք չենք կարող ոսկրային ամբողջ հյուսվածքը վերականգնել, ավելի բարձր հյուսվածքներն են, որոնք են մաշկը, ճարպային հյուսվածքը, այն նրանք մենք կարողանում ենք մոտենալ ու վերականգնել։ Դոկտոր Հելեն, մենք այսօր ոչ մի կերպ չենք կարողանա ընդգրկել ամբողջ էսթետիկ բժշկությունը, ամբողջ այս ոլորտը։ Ես խնդրում եմ, որ դուք այսօր մեզ մի բան ցույց տաք, մի ձև, որ ես գիտեմ, որ նախապատրաստվել ենք մենք բոլորս, այդ ինչ-որ մի նորություն, որը դուք հիմա պատրաստ եք, որ ես տեսնում եմ, տեսնում եմ դրա էֆեկտը, խնդրում եմ դուք մեզ ասեք, այ
ինչ ենք մենք ներկայացնելու եւ ինչ ենք տեսնելու։ Ուրեմն ըստ ձեզի, ասեմ որ եթե սկզբական շրջանում մենք կնճիր տեսնելով առաջին նայում ենք հայլու մեջ ու տեսնում քիչ շրթունքային ցալք կամ նեղ շուրթեր։ Ոքե մտածում ենք կամ ճակատային հատվածի կճիռներ։ Մտածում ենք որ սա պիտի վերանա, որպեսզի մենք ունենանք ավելի երիտասարդ տեսք։ Այսօր մոտեցումը ամբողջովին տարբեր է։ Ինչպես որ պլաստիկ վիրաբուժության մեջ մաշկը պետք է ձգվի եւ դա կատարվում է լատերալ հետին շրջանում մեխանիկական ձեւով։ Այո, դա կատարվում է այդպես, այսօր էլ ամբողջ էսթետիկ բժշկությունը փոխարինում է հենց դրան լիցքեր կատարելով հետին հատվածում, որպեսզի ձգել եւ այդ քիչ շրթունքային ցալքը վերանա։ Առաջին մոտեցումը սա է, որ հիմնավոր փոխվել է։ Չի կարելի լիցքը կատարել պիչին հատվածում, եթե մենք ունենք խնդիր հետին հատվածում։ Օկեյ, առաջինը սա։ Նույնը, չի կարելի լիցք կատարել IT շրջանում, եթե մենք ունենք ակոսներ, փոսիկներ ակնակապճային շրջանում։ Եվ այս երկու հիմնական մեթոդը օգտագործելուց մենք արդեն ունենում ենք lifting-ի էֆեկտ։ Այո։ Տեսանյութը եկեք մենք տանք, դոկտոր Հելեն, դուք հենց դրա վրա որ բացատրեք, թե ինչ ենք մենք տեսնում։ Շատ լավ։ Արդեն շատ ավելի ուսումնալի կլինի։ Շատ լավ։ Դες ասենք։ Մենք խնդրենք մեր ռեժիսորին, որ նա արդեն այդ տեսանյութը տա, ահա։ Ահա, այստեղ հենց ակնակապճային շրջանի վերականգնումն է։ Փոսիկները աչքերի տակը եւ մկությունը, դրանք առաջինն են խոսում տարիքի հոգնածության մասին։ Եվ ահա մեր շատ սիրելի ու հարգելի աշխատակիցներից մեկը համաձայնեց, որպեսզի ներկայացվի այս ամբողջ ճոլովակը, շնորհակալ ենք նրան, եւ շատ կուզեի իհարկե սկզբից ցույց տվեր, թե ինչպեսին էր սկիզբը, բայց հետո մենք արդեն ցույց կտանք սկիզբը եւ վերջը։ Այստեղ նաեւ ներարկման մեթոդն է փոխվել։ Եթե սկզբական շրջանում մենք կիրառում էինք ասեղներ, արդեն ասեղին փոխարինել է կանուլա։ Կանուլան շատ ավելի, կանուլան այն բթածայր է։ Չէ, սա արդեն կանուլա է, նման է ասեղի, բայց բթածայր է։ Այս բթածարությունը ինքը ապահովում է, որպեսզի մենք չվնասենք արոտ, չվնասենք նerv, որը որ մեզ շատ անհրաժեշտ է, որպեսզի լինեն ապահով վիճակում։ Քանի որ ներարկման պրոցեսում ամենաբարձ խնդիրը առաջանում է, եթե մենք ներարկում ենք անոթի մեջ թեկուզ եւ մեկ կաթիլ։ Օկեյ։ Եվ ահա այս ընդհատվեց։ Հա։ Դոկտոր Հելեն, վիդեոն վերջացավ, ուղղակի հիմա մենք գովազդի կանցնենք, բոլորս հարգելի բարեկամներ, բոլորս հիշենք ինչի վրա կանգնեցինք, շատ հետաքրքիր պահ է, ինչպես ենք մենք այտերի մասը ուղում, չէ՞։ Ակնակապճային, որպեսզի այտը բարձրանա, մենք աչքի ակոսներն ենք վերացնում։ Գովազդը դիտենք եւ վերադառնանք, մնացեք մեզ հետ։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մասնագետ օնլայնը, այստեղ է դոկտոր Հելեն Ազարյանը, դոկտոր ասացեք խնդրեմ, մենք կանգնեցինք նրա վրա, որ դուք ցույց տվեցիք այդպիսի մի ձև ուղղելու դեմքի մասերը, հատկապես ընդգծելով, որ դա ոչ թե ասեղ է, այլ դա արդեն հատուկ այդպիսի ծայրակալի կանյուլա է, այո։ Այո, այո, դա շատ ապահով է։ Քանի որ հիմնական բարդությունները կապված են նեկրոզների առաջացման հետ, եթե անոթի մեջ է ներարկվում։ Ահա։ Օկեյ, իսկ սա արդեն կանուլայի միջոցով։ Ես ոնց հասկանում եմ, կանուլան ոչ հերում է, ավելի ճիշտ մի կողմ է հերում, այո, եւ լիցքը կատարում է։ Տեղավորում, իսկ ասեղը ուղղակի կտրելով ամտնում, չէ՞։ Այո, այո, կտրելով արյան այդ բանը, որ մենք անմիջապես տեսնում ենք, ավելի բնորոշ է ասեղի ծակվածին, քան ստե կանուլը։ Այո։ Եկեք դիտենք հիմա դրա մինչև եւ հետո, դուք կասեք թե դա ինչ ենք մենք տեսնում։ Շատ լավ։ Այ հիմա որ մենք տեսնում ենք, սա մինչև։ Սա մինչև, այո, մինչևն է։ Եվ ուշադրություն դարձեք քիչ շրթունքային ցալքին, որ մինչևը ինչպես է։ Այդտեղ լիցք չի կատարվել։ Ահա։ Ինքե, բայց դարձրեք։ Ահա։ Հետագայում արդեն կատարվածը, որտեղ թե գույնն է բացվել, թե միացել է այտը աչքին, եւ թե քիչ շրթունքային ցալքը ավելի նրբացել է։ Ավելի նրբացել է։ Նրբացել է։ Ուրեմն այստեղ շատ-շատ կարևոր է գույնը նաև։ Հիարոնային թթուն, որը որ իրեն հիմքում է գտնվում, կերարված նյութը գլայտոնն է։ Ես հիմա հելոսը պաշտոնական ներկայացիչն է գլայտոնի։ Ինչու ենք հիմնվել գլայտոնի վրա։ Իհարկե կան բազմաթիվ շատ ուրիշ լիցքեր, որոնք նույնպես շատ լավն են եւ լավ ասելով նրանք շատ մյուսը արդեն տվեք։ Նրանք շատ ավելի մակարդակով նյութեր են, բայց սա միջևն է, չէ՞։ Այո, չէ, սա արդեն, այո, սա միջևն է։ Աչքի տակի կնճիրներին ուշադրություն դարձրեք, մանր կնճիրները։ Այո։ Ահա, եւ հետո։ Այո, բարձր երևում է, որ եւ այսա ֆոտոշոփ չկա։
այն ինչ որ կատարվել է հելիոսի մեր սովորական ապարատի միջոցով։ Ֆոտոշոփով դոկտոր, կարանք մենք այսպես ասենք խափենք հեռուստացույցով ինչ որ ձեզ, բայց որ չես կարա մարդուն կյանքում խափես։ Այնպես որ մենք չունենք ոչ մի տես նպատակ։ Ահա, միջև։ Ահա, միջև։ Ուրեմն մեր սիրելի գործընկերը հրաժարվում էր ընդհանրապես բոթոքս կատարելուց։ Okay, որտեվ միշտ նշում էր, որ հայացքը սառում է, եւ նա ճիշտ էր։ Okay, բայց միջև այժմ, քանի միջև կանոլաների ներմուծելը, մենք հնարավորություն չունենք աչքի ամբողջ հատվածով շուրջ հատվածով կատարել այդ ներարկումները, քանի որ ասեղը վտանգավոր էր այդ տեղամասերում կատարել։ Կանոլան տվեց այդ հնարավորությունը, եւ այդ նյութը, որը որ իրենից ներկայացում է բավական հոմոգեն, գլայտոնի մասին է խոսքը, եւ մոլեկուլյար չափսով ընկալելի աչքի հատվածի համար հիալուրոնիդազան է։ Հիարոնային թթուն է, հիարոնային թթուն է, բայց հիարոնային թթուն հիմքում է գտնվում բոլոր ներարկող նյութերի ներծծվող։ Տարբերությունը այստեղ գլայթոնի, ինքը բարձր որակով նյութ է, մաքուր նյութ է եւ հոմոգեն է եւ թույլ է տալիս աչքի տակ առանց գտիկներ ստանալու կատարենք այդ ներարկումը։ Այսինքն տեսնում դոկտոր։ Այստեղ մենք ցույց ենք տալիս, թե ինչպես նորեն միայն լատերալ հատվածում կատարվող ներարկումների միջոցով, օքե, մաշկը ավելի ձգվել է, երիտասարդ է։ Տեսեք շրթունքի մոտ գտնվող ցալքը։ Ընդհանրապես լատերալ հատվածում է կատարվել առանց շրթունքի կողքը, այն գիծը, որը տեսնում եք, ցալքը վերացնելու, միայն լատերալ հատվածով վերականգնվել է նաև այդ ցալքը։ Այստեղ այդ մոտեցման մասին է խոսքը։ Լատերալ, որ ասում են լատիներին, դա նշանակում է կողքի։ Այո, կողքի, հետին հատվածում կատարվող ներարկումը։ Իսկ սա։ Սա, ուրեմն, կատարվել է նորեն, ուշադրություն դարձրեք միջ այտային, միջին հատվածում, այդի միջին հատվածում գտնվող ցալքը, որը որ անմիջապես աչքի տակ է, նորից բայլավել է, երբ որ դուք տեսնում եք նրա աչք կողմում արդեն ծկված վիճակ է, եւ ինչպես բնական տեսք, վերականգնված ուղղակի բնական տեսք, երիտասարդ է, այդ գույնը ինքը ձեռք է բերում դրանից հետո, այո, ավելին է, ավելի փուշիկները մի քիչ տենց, տեսեք ինչ է կատարվում, հիարոնային թթու, եթե նա որակապես շատ բարձր հիարոնային թթու է, ջրի շրջանառությունը լավացնում է աչքի տակ նյութափոխանակություն եւ ջրի շրջանառություն, ամեն մեկ մոլեկուլ հիարոնային թթու 1000 մոլեկուլ ջուր է ապահովում, իսկ դա թթվածին է արդեն։ Այո, այստեղ։ Այստեղ ուրեմն կատարվել է, թվում է թե կատարված է միայն բոթոքս, բայց միայն բոթոքս չէ։ Ճակատի վերին հատվածում ակոսը տեսնում ենք փոսիկները, միջին այն ջղայնության գիծը եւ վերին գծերը։ Եթե այստեղ կատարվեր միայն բոթոքս, նա կունենար շատ տգեղ առյուծային տեսք, այսպես ասած, շատ, այսպես ձգված ճակատ, բայց քանի որ զուգահեռ կատարվել է թե լիցքը եւ թե բոթոքսը, այս դեպքում նա ունեցել է ավելի բնական տեսք, ուղղակի այնտեղ ունեներ մի փոքրիկ սպի, որը անհնար էր այդ պահին վերացնել։ Նորից այս նկարում մենք ցախ հատվածում տեսնում ենք ճակատային այդ մանր քջիրները, որը նորեն թվում է թե կատարվել է բոթոքս, բայց միայն բոթոքս չի այստեղ, բոթոքսը շատ քիչ է կատարվում եւ կատարվել է լիցքը։ Ինչու եմ անդադ նշում այս պահը։ Ինչու է այնուամենայնիվ այդ բոթոքսի դերը չի կորցրել, հա։ Բոթոքսի միջոցով, քանի որ մենք միմիկայի միմիկաներ կրճատում են, այո, թուլացնում ենք եւ միմիկան ավելի սառեցվում է, բնական տեսքը այնպես չի լինում, ինչ որ եթե մենք կատարում ենք այսպես։ Ինչ լինի չօգտագործել բոթոքսը։ Չի լինի, որովհետեւ քանի որ մենք եթե կան դինամիկ շատ շարժումներ, մարդիկ կան, որոնք ունեն շատ հզոր դինամիկա, օքեյ, նրանց պետք է ինչ-որտեղ օգնել նաև բոթոքսով։ Ժամանակին կատարվում էր ճակատային հատվածում միայն բոթոքսը, բայց ինչպես նշեցի, թե կանոլաների օգտագործումը, թե նյութի լավացումը վերելել է դրա։ Բոթոքսը գնալով պակասեցնում ենք եւ հիարոնային թթու լիցքը շատացնում եւ ստանում ենք ավելի լավ արդյունք, քանի թե երբ որ միայն բոթոքսը։ Այո, եւ շատ հետաքրքիր պահել նշեմ, կանոլաների օգտագործումը բերեց այն հնարավորությունը, որ եթե մաշկը անմիջապես հպվում էր մկանին, այնտեղ տարածք գոյություն չուներ եւ այդ դեպքում վերականգնումը ինքը իրեն մաշկը չէր կարողանում, կանոլան տվեց այդ հնարավորությունը, որ առանձնացնում է մաշկը հարող մկանից եւ մաշկը հենց ինքը, անկամ եթե մենք նյութ չներարկենք, որոշ չափով մաշկը ինքն իրեն էլ է վերականգնում, եւ այսպեսով մենք ընդանում ենք միանգամից 3 էֆեկտ ենք ստանում։ Շատ հետաքրքիր է դոկտոր, բայց մենք զանգ ունենք։ Լսենք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ուրեմն մի էսպեսի հարց ունեմ։ Հարցս ամբողջ դեմքը եւ ուսագլուխը, ցենց էկզիմային ման վերքին ման դուս է տալի։ Չորանում է, հետո ինքը չի դիմանում։ Խորում է, պոկում է, նորից այդ վերքը դուս է տալի։ Եվ այսպես անընդհատ 5 տարուց ավելի է, ուրել դիմել չեն կարողացել բուժեն։ Okay. Շնորհակալություն դոկտոր Հելեն, հիշենք,
որ դուք առաջադեմ դերմատոլոգներից մեկն եք մեր, այնպես որ շնորհակալ եմ, շնորհակալ եմ, իհարկե, որ հարց ուղեցիք դեպի դերմատոլոգիա, այստեղ առաջից օգտվելով ասեմ, այո, մեր կենտրոնը ոչ միայն էսթետիկ բժշկությամբ է զբաղված, այլև ամբողջ դերմատոլոգիան, լաբորատորիա եւ նեղ մասնագետներ, այնպես որ հարցը տանենք հենց այդ ուղղությամբ։ Նշեց կինը, որ էկզեմա ունի, էկզեման դա բոլորս գիտենք, որ քրոնիկ դերմատիտներից է, եւ քանի որ դա քրոնիկ է, դա նշանակում է կրկնվող է, եւ էկզեման միանշանակ տեղային բուժումով չի անցնում, այնտեղ պետք է ամբողջական հետազոտություն կատարվի աղբներից սկսած ներվային համակարգը ստուգելով, քանի որ սա այն հիվանդությունների շարքն է, որոնք անմիջապես կապվում են մեր ներվային համակարգի հետ, ինչպիսին է, եւ սրացումները իհարկե կապված են այդ ներքին օրգանների աշխատանքի մնացած պայմանների հետ։ Իսկ տեղային բուժումը էկզեմայի, իհարկե դա պետք է նայել, տեսնել թե դա որ աստիճանում է, ինչ տեսակում է։ Եթե դուք դիմաց լինեք իհարկե այնպիսի մի մասնագետի, որ հիմնավոր է մոտենում այդ հարցին, ես հաստատ գիտեմ, որ դուք կունենաք բուժում։ Իսկ այդ բուժում բառը նորից ես օգտագործում եմ լայն ծավալով, քանի որ կա հսկողություն էկզեմայի, որոշ տեսակի հիվանդություններ կան, որոնք ուղղակի նրանք հսկողության տակ են պահվում։ Մեծ ամասնությունը հիվանդությունների, այդ քրոնիկական, որով մարդիկ տարապում են տարիքի հետ միասին, դրանք գալիս են, հավաքվում են, բոլորն էլ պահանջում են հսկողություն, եւ մարդ պետք է իմանա, որ վերջնական բուժումը դժվար թե կարելի է հասնել, բայց իմանալով, որ գոյություն ունի հսկողություն, որը նշանակում է փաստորեն, ոնց որ բուժես այդ հիվանդությունը, եթե դու հսկում ես իրեն, դու իրեն բուժում ես, ինքը հետ է գալիս, երբ որ դու հսկողությունը ուղղակի դադարեցնում ես։ Այո, համաձայն եմ։ Լինելով էկզեմայի շարունակություն, ուղղակի եթե նշեց կինը, որ այնտեղ առաջանում են բորբոքային պրոցեսներ, իհարկե կառաջանան, եթե չբուժվի։ Սա արդեն երկրորդային է միանում էլեմենտները, բորբոքային էլեմենտները։ Այնպես որ անհրաժեշտ է բուժում, իհարկե դա կլինի հակաբիոտիկներով, եւ հետո արդեն կանցնի, քանի որ արդեն եթե առաջնայինը դարձել է բորբոքում, ուրեմն բորբոքային, իսկ հետո արդեն կանցնի որպես հակաալերգի, քանի որ էկզեմա գտնվում է ալերգիաների շարքին։ Այնպես որ դիմեք մեր կենտրոնում, մեր կենտրոնում է քաղաքի ամենաճանաչված, ամենա որը դասավանդել են նաեւ բոլորի, բոլոր բժիշկներին է դասավանդել, օքեյ, դոկտոր պրոֆեսոր Դանիելյանը, այնպես որ սիրով կընդունենք ձեզ։ Մենք զանգում ենք, լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Ես երկար ժամանակ լսել եմ ոսկե թելերի մասին։ Ես հա ուզում եմ տեղեկանալ, օգտագործում է արդյոք դա, եւ ձեր կենտրոնում դա կիրառվում է թե ոչ։ Շնորհակալություն։ Ոսկե թելեր։ Ոսկե թելեր, ոսկե թելերը ժամանակին իհարկե մենք կոնկրետ երբեք չենք օգտագործել ոսկե թելեր, ավելի կոնկրետ ասեմ, ոսկե թելերը եղել են ժամանակին, իսկ հիմա կիրառությունից դուրս են, իսկ հիմա կիրառվում են ավելի նորից ներծծվող թելերը, որոնք օգտագործում են այդ բառը, ուղղակի ոսկեա թելեր, բայց նրանք ոսկե չեն, նրանք ներծծվող են, նրանք թող մեր երուսաղեմցիներ չմտածեն, որ այդ ոսկե թելերը դեռ ինչ որտեղ կան եւ իրենք ամենալավն են, ուղղակի չէ, ուղղակի անվանում պատճառով թե ինչ դու չեք օգտագործ, նրա ժամանակն անցել է արդեն։ Այո։ Ժամանակ անցել է եւ փոխանվել են պոլիլակտիկներով, պոլիկապրոլակտոններով, որոնք որ իրենք ուղղակի ներծծվում են, եւ դա շատ ավելի լավ է, քան ոսկին, քանի որ դա բնական է։ Իհարկե, եթե դա եկել է փոխարինելու այդ ոսկին, դա նշանակում է, որ լավ բանով են փոխարինում, թե չէ ինչ կարիք կա փոխել։ Ոսկին դա բնական մեր օրգանիզմը չի կարող ընկալի։ Եվ ասեմ մի բան նաեւ, ես երբեք կոնկրետ իմ մասնագիտությունից ելնելով, եթե կան ակոսներ դեմքին, եթե կա կոնտուրայի վերականգնում, ես չեմ սկսի երբեք թելերով վերականգնել, թելերը դա կլինեն ոսկե, դա կլինի թելերը, դա կլինեն վերջում, վերջին պրոցեդուրան, ոչ թե առաջնային սկզբից, բոտոքս ֆիլլերս եւ այլն։ Լսում ենք ձեզ։ Հալո, բարև։ Այո, բարև ձեզ։ Ուրեմն ես ձեր հարցին, ձեր հյուրին ուզում եմ հարց տալ, դեմքին տափակորդներ կան, հնարավոր է այն մասին։ Տափակորդներ։ Օքեյ։ Տափակորդները իհարկե կարելի է վերացնել, լինելով իրաց վիրուսային ցակումով հիվանդությունների շարքին կարելի է վերացնել, եւ ասեմ, որ գոյություն ունի նաեւ նորագույն մեթոդը, այստեղ էլ կարող ենք արդեն ասել, գորտնուկների վերացման նորագույն մեթոդներից է լայզրային տեխնիկան, որոնք ազդելով հենց գորտնուկների վրա, եթե մենք նախկինում պետք է մի քանի պրոցեդուրայով, դա նայտրոջինով մի քանի անգամ տանել, բերելով, այժմ ընդհանրապես մեկ պրոցեդուրայում կատարվում է, բավականաչափ շատ քանակով գորտնուկների վրա ազդում ենք եւ նրանք իրենք իրենց թափում են։ Իսկ ինչ վերաբերում է դիմային շրջանի այդ մանր գորտնուկներին, նորից իհարկե կարող ենք լայզերն օգտագործել, բայց կան նաեւ ուրիշ մեթոդներ, որոնք կիրառվում են հելիոսում, հանգիստ կարող եք դիմել եւ կստանաք ձեր արդյունքը։ Դոկտոր Հելեն, հոգտվելով հանգամանքից, ես ուզում եմ ներմուծել հայոց լեզվի մեջ
Lazer բառի հայկական տարբերակը, որը ես եմ հնա, ջերմաճառագայթ։ Ջերմաճառագայթ։ Ջերմաճառագայթ ասել, ուղղակի ոնց անեմ, որ բոլորը այդպես իմանան, որ ես ահագին ժամանակ ջանքեր եմ թափել այդ մշակելու այդ բառը։ Դետակի դեր արվի իհարկե Հայաստանի միան պայմաններում, օքեի, որտեղ մեկ քայլ դուրս Հայաստանից արդեն չեն հասկանա թե ինչ, բայց գիրառենք։ Փորձենք մենք մեզանից։ Ես շատ համամիտ եմ հայոց լեզվում, ինչքան հնարավոր է ներմուծումներ կատարելու եւ մեր ունենալու։ Համաձայն եմ։ Տրվել են։ Ես էլ համաձայն եմ, որ ժամանակ առ ժամանակ ուզած-չուզած մենք պետք է ընդհատվենք գովազդով, որտեղ հեռուստատեսությունը առանց գովազդի չի կարող, եւ դա շատ լավ բան է։ Հարգելի բարեկամներ, եկեք դիտենք գովազդը, նայել մեզ որոշ ինֆորմացիա կտա, դրանից հետո վերադառնում ենք մենք այստեղ։ Հարգելի բարեկամներ, շարունակում ենք մասնագետ օնլայնը, դոկտոր Հելեն, մենք զանգում ենք Վրաստանից, լսում ենք ձեզ։ Լսում ենք։ Հարցս ուղում եմ Տիգին Հելենին։ Այո։ Տիգին Հելեն, խնդրում եմ։ Խորհուրդ տվեք, ինչպես վարվել ընտանեկանից հետո առաջացած մուգ գույնի լաքաներից։ Դեմքի վրա։ Մուգ գույնի լաքաներից։ Դեմքի նկատի ունեք, հա Տիգին։ Այո։ Ահա։ Եղավ, շնորհակալություն։ Այլ կերպ ասած, անվանում են հենց հղիության մասկա կամ հենց հղիության մասկա, որը որ առաջացել է անմիջապես կլոազմա։ Հղիության դիմակ, որը ասենք ինքը իրենց ներկայացնում է երևի պիգմենտացիայի ինչ-որ տեսակ, չէ՞։ Այո, պիգմենտացիայի մի տեսակ, որը հիմնականում տեղավորվում է այտերին, տարածում բնույթ էլ կարող է գրել հետագայում։ Թե ինչպես վարվել։ Ցավոք սրտի կարող պետք է ասեմ, որ եթե արդեն պիգմենտացիան առաջացել է, դուք ունեք երկարատև վատ ընկեր, որի հետ պետք է շատ հստակ կարողանաք քայլել եւ երկարատև բուժել։ Չկա միանշանակ ու միանվագ բուժում։ Նախ պետք է իհարկե շատ լավ կլինի, որ հանձնեն հորմոնները դրանից հետո եւ միկրոէլեմենտների պակասը լրացվի, օքեյ, դրան շարքում նաեւ վիտամինները, հատկապես վիտամին C-ն, օքեյ, երկաթը ստուգվի, թե ինչպես է մարմնից հետո հղիությունից հետո, քանի որ պակասում է։ Իսկ տեղային բուժումը դա արդեն մասնագետ բժշկի, միայն մասնագետ բժշկի կողմից պետք է կատարվի հատուկ տեսակի շերտազատումներ եւ պիգմենտի վրա ճնշող նյութեր, օքեյ, որոնք որ միայն բժշկի խորհրդով պետք է օգտագործեք։ Երբեք չկատարվի շփումներ երկար, որովհետեւ շփումը ագրեսիա, մաշկին կբերի ագրեսիա եւ նա ավելի։ Երբեմն իրացվում է թե շփելով կամ սկրապների օգտագործումով կարելի է վերացնել, այդպեսի բան գոյություն չունի։ Մի խոսքով, կա բուժում, բայց կա երկարատև։ Ուղղակի դիմեք ճիշտ մասնագետին եւ կստանաք դրան։ Դոկտոր Հելեն, ես հիշեցի, որ դուք սկսեցիք Հելիոսը միայն դերմատոկոսմետոլոգիայից, հետո դուք ավելացեցիք լաբորատորիան, հետո գումարվեցին այլ պրոֆիլի, ավելի լայն պրոֆիլի բժիշկներ, որոնք մաշկաբանության հետ կապ չունեին, թերապևտ, գաստրոէնտերոլոգ, գինեկոլոգ եւ այլն։ Ըստ երևույթին ընթացքում դուք եկաք այնպես եզրակացության, որ դեմքը կամ արտաքինը, մաշկը դա միայն արտացոլումն է ներքինի, չէ՞, այդպես։ Այո, այդպես էլ կա, այո։ Նա ուղղակի մեզ ուղղորդում է ուշադրություն դարձրու ավելի շատ ինչ է կատարվում ներսում։ Այո, դուք ճիշտ եք, գոյություն չունի միանգամից դեպի մաշկ գնացող որևէ պրոցեդուրա, միջև որ հիմնավոր շիստուղում ինչ է կատարվում ներքինում։ Այդ իսկ պատճառով ես մի հատ էլ անդրադառնամ այդ կնոջը, եւ ինչպես իմացա Վրաստանից էր, հիմնական բուժումը դրանք ուղղվում են դեպի գլիկոլոնային կամ ռեզինոիդային պիլինգները եւ հիդրոկինոն եւ դրա հետ միասին նաեւ ստերոիդային կրեմները, բայց այդ բոլորի խառնուրդը պետք է մասնագետը ձեզ բացատրի, ձեր մաշկին համեմատ։ Ձեզ տալիս եմ այդ խառնուրդի մասին, բայց երբեք ինքներդ չօգտագործեք։ Զանգում ենք դոկտոր Հելեն, լսում ենք։ Ասեք։ Ալո, բարև ձեզ։ Իմ հարցը հետեւյալն է։ Ես դիմել եմ ձեր կլինիկ կոնսուլտացիայի բոտոքսի այդ պլազմային ներարկումների համար, եւ ձեր մտիկները էապես ավելի բարձր են, քան մյուս տեղերի համանման պրոցեդուրաների։ Ինչով է դա պայմանավորված։ Հա, շատ հետաքրքիր հարց է։ Գները միշտ հարցնում են դրա մասին, ընդհանրապես կոսմետոլոգիայում, էսթետիկ բժշկության մեջ թվում է, թե թանկարժեք է։ Այո, այդպես է, ոչ թե թվում է, այլ ես կասեմ, այո, բայց եկեք այսպես մի պահ մտածենք,
որ մասշտաբի մասին ենք խոսում։ Եթե մենք համատում ենք ընդհանրապես կոսմետիկ բնագավառում, այն ինչ որ մենք ենք առաջարկում, իրենք ամբողջովին միջինացված կներեն, միջինացված կներ, բայց այ արդեն հարցը, եթե գնում եմ որակին, որտեղ ենք տեսել, որ որակը չի գնահատվում։ Okay, այդպես ըմբան գոյություն չունի։ Իհարկե մենք փորձում ենք, դուք շատ լավ գիտեք, թե իմ փիլիսոփայությունը, այսպես ասեմ, աշխատանքում, ինչքան հնարավոր է ներմուծել եւ ինչքան հնարավոր է մատչելի դարձնել։ Եվ դա ես պահանջում եմ իմ ամբողջ հիմնարկությունից։ Հարգելի բարեկամներ, ես ուղղակի իմ կողմից ասեմ, դոկտոր Հելենը բացի մեր մոտից Հայաստանից, ինքը դրանից առաջ ուներ և ունի բժշկական կենտրոն, որը գտնվում է աշխարհի ամենահարուստ երկրներից մեկում, Քուվեյտում, և ես գիտեմ, դոկտոր Հելեն, որ դուք չեք հետապնդում շահույթ Հայաստանի մասնաճյուղի ձեր։ Դուք այստեղ այդ ամեն ինչը հիմնել եք և գնային քաղաքականությունը ուղղակի հարմարացրել եք մեր երկրի մարդկանց հնարավորությանը։ Այնուամենայնիվ, ինչու է լինում, որ ինչ որ մի բան թվում է թանկարժեք, շատ լավ, դուք բացատրեք։ Կոնկրետ օրինակ վերեմ, բոթաքս, բոթաքսի քանի տիպեր կան։ Եթե մենք օգտագործում ենք ամերիկյան բոթաքսը, մենք չենք կարող այդ գինը համատել չինականի չինականի հետ։ Okay, դուք ինքներդ մեկ հատ վերահսկեք եւ ունեք իրավունք, ցանկացած հաճախորդ իրավունք ունի դոկտորին պահանջի, մի հատ ցույց տվեք, թե ինչ եք օգտագործում։ Okay, եւ համեմատեք չինականը, ուրեմն մի 3 անգամ ավելի պակաս է արժեքը, քան ամերիկյանը։ Բայց թե ինչ կկատարվի ձեր հետ չինականի հետ, ոչ մեկ պատասխան չի տա, ընդհանեն մի քանի ամիս հետո եւ այլ։ Երաշխիք չկա բոլորովին։ Okay, իսկ ամերիկյանը մենք պատասխանատու ենք։ Դոկտոր Հելեն, քանի որ հիշեցինք Քուվեյտը, ես չնայած հեռախոսա զանգ ունենք, սպասում եմ սիրելի հեռուստատու, ներեհություն եմ խնդրում, ինչ սպասեք։ Տեսեք, դուք թվում է թե արաբական երկրում եք աշխատում, դուք այնտեղ այդ կենտրոնը ունեք, այն կանայք այնտեղ ման են գալի փակված եւ կարող է թվալ, թե իրանց ինչի պետքա հետարքրի, թե իրան գեղեցիկ են, թե չէ, խնամված են, թե չէ, միևնույնն է ոչ մեկ չի տեսնում, բացի իրենց տան անդամներից, որոնք առանց դա իրենց միշտ էլ տեսել են, չէ՞։ Կարող եք ասել, այդպես է, միգուցե ձեզ մոտ այնտեղ գալիս են արտասահմանցիները, դեսպանատան աշխատողները, իրենց կանայք եւ տեղացիների, տեղացին անտարբեր են կոսմետոլոգիա եւ էսթետիկ բժշկության։ Գիտեք ինչպես է, ընդհանրապես կոնկրետ հենց արաբական երկրներում ուղղակի պահանջարկ է, որ աղջիկը այն պահից, երբ որ գիտակցի, որ ինքը աղջիկ է եւ հատկապես ինքը կին է, ուրեմն պիտի հետեւի իրեն, խնամի իրեն։ Եվ այդ գիտակցությունը թե ինչքանով է պահպանում իրեն մոտ, միջև խորձերություն նորեն իրեն հետեւում է։ Իմ մոտ եկել են նույնիսկ սայլակի վրա նստած կանայք, որոնց ուղեկցել են իրաց դուստրը, իրենց տղան, որոնք չեն կարողանում քայլել, բայց նրանք հետևել են իրենց դեմքին։ Տարիքային պատճառներով են սայլակի վրա։ Սայլակի վրա, այո, հնարավոր է 70-80 տարեկան, բայց հետևել են։ Մեր մոտ կան նաև 16 տարեկան աղջիկներ, որոնք արդեն գիտեն, որ շուտով հասունացած իրենք հասուն են դառնում եւ պետք է հետևեն, խնամեն իրենց։ Խնամելը եւ գեղեցիկ լինելը ներքին պահանջ է, պետք է ներքին պահանջարկ լինի, այլ ոչ թե միայն ցուցադրական էսպես մանգաս։ Իհարկե։ Եվ նրանք արդեն բավական ինֆորմացված են, նրանք ունեն այդ ամբողջ տեղեկատվությունը, թե ինչպես մոտենան, ինչ անել, որպեսզի ավելի հենց այդպես բնական ու գեղեցիկ Երևան։ Սիրելի կանայք, տեսեք, որ կարելի է գեղեցկանալ միայն ամուսնու համար։ Ես այդպես կասեմ։ Զանգում ենք, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ասեք։ Փոքրիկ հարց ունեմ Տիկին Ազարյանին։ Ասեք։ Շատ հաճելի է ձեզ հետ շփվելը։ Խնդրում եմ ինձ պատասխանեք, ես բավականին տարիքով կին եմ։ Գլուխս ահավոր քոր է գալիս։ Մի հատ սև մաշ չունեմ, արդեն 40 տարի է։ Հիմա այդ քորը փոխանցվել է եւ քթի շրջանում, եւ բերանի, ցանկացած շամպուն, օճառ օգտագործվել է։ Մի օր, երկու օր, հաջորդ օրը նորից նույն պատմությունը։ Խնդրում եմ օգնեք, շնորհակալություն նախորդ։ Ձեզ էլ շնորհակալություն, դոկտոր։ Շնորհակալություն ձեզ։ Սա մի քիչ բարդ դեպք է։ Բարդ դեպք է, իհարկե, բայց ես կաշխատեմ կարճ պատասխանել այն իմաստով, որ երբեք արտաքին խնդիրը միք մտածի ուղղակի արտաքին բուժումով։ Նախ պետք է ուսումնասիրել, թե ներքին օրգաներում ինչ է կատարվում։ Այստեղ շատ հնարավոր է ալերգիկ ռեակցիա եւ նույնիսկ ինչպես որ աուտոիմուն հիվանդությունների դեպքում մաշկի գույնը չի ընդունվում եւ այլն, այս դեպքում մազը չի ընդունվում։ Թե ինչու այդ հարցի պատասխանը միայն ձեզ հիմնավոր ուսումնասիրելուց հետո մենք կպատասխանենք։ Շատ հնարավոր է հակամարմինները այնպես են ձևավորվել, որ թափասում են մաշկի ցանկացած տեղ մազը։ Այնպես որ խնդրում եմ, եթե կարողանաք մոտենալ կենտրոն, կպատասխանեն հիմնավոր։ Դ.
Doktor Helen, կարող եք ասել, այլ ինչ, ասենք, նորություններ կան, որը դուք ներդրել եք վերջերս, որ մինչև նոր տարին, այսպես ասեմ, կհասնեն արդյոք կանայք, ինչ որ բան մինչև նոր տարին հասցնեն ամեն ձեզ մոտ, որ նոր տարին գեղեցկությամբ մտնեն։ Այո, իհարկե, իհարկե դրանք միշտ մեր մոտ կան և միջև նոր տարին պահանջարկը այսպիսին է, որպեսի չլինեն դեմքին կապտուկներ, չլինեն այտուցներ, չլինեն և այլն։ Այդ բոլորին պատասխան տրվում է, մենք բոլորս գիտենք չիստ կան, այսպես ասած, կոպիտ եմ ասում, այդ բառը չիստ կա, մաքրում, դեմքի մաքրությունը դիմա հարտարում, փորձում եմ հայերենը օգտագործել, ջրային դիմա հարտարում, որի պրոցեդուրայի այդ ընթացքում դեմքի մաքրությունն էլ է լինում, փայլն էլ է վերականգնում և ավելի միկրոէլեմենտների ներարկումն է կատարվում ջրի շիթի միջոցով, այնպես որ շատ ավելի փայլուն դեմքով նրանք հանգիստ կարող են դիմավորել նոր տարին։ Այսինքն կարելի է տյունինգ Տյունինգը անել մինչև նոր տարի և բավականին լավ վիճակում մտնել նոր տարվա մեջ, հետո արդեն ավելի խորանալ և դա բերել եղավ զանգունենք, դոքտր Հելեն, լսում ենք։ Ալո, բարև ձեզ, դոքտր Հելեն։ Դոքտր Հելեն, լսում ենք ձեզ, այո։ Լսում ենք բայց դեմքս առաջ է եկեք, ինչ խորուրդ կտակ։ Այո, շատ հետաքրքիր հարց է դոկտոր Դավիթ։ Այո։ Ուրեմն, սա հենց այն պահն էր, որ ես կուզեի նշել և շնորհակալ եմ հարցի համար։ Դեմքը նշեց, որ առաջ է եկել։ Ենթադրում եմ, որ այսպես է տեղի ունեցել։ Մոտեցել է։ Միսը շուրտերի մասին է խոսքը։ Շուրտը կամ դեմքը, եթե առաջ է եկել, այս միջին հատվածի մասին է խոսքը։ Եվ որ տեսնում են կնճիր քիչ շրթունքային ծալքերում, անմիջապես ներարկում են այդ քիչ շրթունքային ծալքում, եթե գոյություն ունի այսպես ծալք միջին հատվածում, երբեք չի կարելի ներարկել անմիջապես քիչ շրթունքային ծալքում, որտև եթե մի քիչ էլ ունեն իրենք ծնոտի խնդիր, հետ է այդ ծնոտը, դեմքը երևում է պրոֆիլից մանավանդ, կողմնային, երևում է ամբողջովին առաջ եկած, այնպես որ երբեք խորուր չենք տրում մենք սկսել սրսկումները, անգամ եթե դուք ունեք խորը կնճիր, դեմքի միջին հատվածից, այլ նորեն ենք նշում իրեն միջային և ավելի հետին հատվածից։ Ես այսպես եմ պատկերացում դոկտոր Հելեն, որ այդ ոլորտում զբաղված բժիշկը, մասնագետը, նա պետք է մի քիչ ավելի ընդհանուր ձևով նայի դեմքին և մի գուցե և այցելուն պացիենտը կոնկրետ ինչ-որ մի պահանջ ունի, բայց ոնց որ դուք մի քիչ ավելի հետ եք գնում, մի քիչ նայում եք տարբեր կողմերից և մտածում եք դրան ինչպես հասնեք, կարելի է փորձել հասնել հենց անմիջապես այդ բանը, ինչ-որ բանը, այսինք կոպիտ ասեմ, վերցնել դեկորատիվ կոսմետիկան և այդ ամեն ինչը փակել, դա ոնց որ ամենա պրիմիտիվ և երևի անմիջապես ստացվողն է, իհարկե իրեն հարգող բժիշկը այդպես չի անի, բայց նա կարող է էլի մոտենալ հենց անմիջապես մի բան անելուց, մի քիչ ավելի լավ մասնագետը, նա ավելի հեռվից է գալիս և կարող է վերցնել ինչ-որ մի տեղ անել, ինչպես դուք ասում եք, լատերալ, ինչ-որ բան, բայց ստանալ էֆեկտը հենց այդ տեղ, ճիշտ է։ Այո, համաձայն եմ, և դուք շատ ճիշտ եք նշում, դոքտոր Դավիթ, ուրեմն նորից անդրադառնանք, իհարկե այստեղ նաև կարող է խնդիր լինել, նաև վճարման չկարողանան այդքան ծավալով կաշխատել, բայց միևնույն է, ավել լավ է թող դա լինի աստիճանական երկարատև, բայց վերջնական նպատակը լինի այդ կնճիրի վերացումը, իսկ քանի որ հենց այդ կնճիրը վերասրեցիք տեղում և դա ընդհանուր դիմագծերի հետ չհամընկավ, այդ դեպքում դուք կունենաք երկրորդական խնդիր։ Եվ ընդհանրապես, շատ լավ կլինի իհարկե, որ բոլոր բժիշկները նաև մի քիչ էլ ունենան նկարչության կաղափար, դեմքի կոնտուրայի գոնե չափաբաժինների ճիշտ պատկերացումը։ Զանգուն ենք, դոքտոր Հելեն, լսում ենք ձեզ։ Այո, բարև ձեզ։ Ես ուզում եմ հարց ուղղել դոքտոր Հելենին։ Այո։ Ինչ միջոցներով կարելի է մաքրել դեմքի տեպենները։ Ահա, շատ լավ հարց էր, իսկական է տարիքի հար, բայց պեպենը լավ բան ա, հենց դա էի ուզում ասել, ախր դա ձերնա, ախր դա յուրահատուկ է, և հետո ասեմ միանշանակ,
ոչ մի բանով էլ չեք կարող վերացնել։ Որտեղ միևնույն է հետ է գալու, դուք կծախցեք ձեր ժամանակը, ձեր ամեն ինչը, բայց միևնույն է հետ է գալու։ Չածնեք ձեր մաշկը միգուցե այդ ընթացքում ինչ-որ բան է ծախսում։ Այնքան տառապանք ու տանջանք պետք է գրեք, որ ընդամենը, եթե իսկապես դա ձեր ազդում է, ուրեմն ավելավ է քողարկել, քողարկել ու վերջ։ Իսկ ընդհանրապես ընդգծեք, ես կասեի, ընդհակ առակը, որտեղ դա ձերն է, դուք յուրահատուկ եք հենց դրանով, սիրեք ձեզ ինչպես որ ձեզ տրված է։ Տարբերենք պեպերները ավելի, ասենք թե խորը արտահայտած պիգմենտացիայից։ Իհարկե, պիգմենտացիայի դեմ դուք արդեն ասացիք, որ ձևերը կան, պետք է դրանով զբաղվել, բայց եթե դա սովորական այն պեպերներն են, որի մասին մենք ենթադրեցինք, որ դա է, ավելի լավ է այդ անձնավորությունը գտնի ինչ որ մի հատ ոչ իրեն, չէ, մի ոչ, որի մեջ դա ամեն ինչը կդառնա ուղղակի ներդաշնակ։ Պեպենները իրեն, ասենք, աղվածքը, հագուստը եւ ամեն ինչ։ Այո, դա ուրախություն է բերում, դա շատ հաճելի է տեսնել, ես չգիտեմ, ես տեսնում եմ հենց այդպես պեպեները, որ անկախ ինձանից մի հատ սիրուն ժպիտ է առաջանում, որը որ ուղղակի ուրախանում եմ այդ մարդկանց տեսնելուց, նրանք յուրահատուկ են։ Եկեք մի անգամ էլ ուրախանանք, որտեղ զանգունենք, լսում ենք ձեզ։ Ալո։ Այո։ Բարեցեք։ Ես ուզում եմ հարցել դոկտորին։ Այո։ Ես ուզում եմ իմանալ, թե ինչ մեթոդներով է ուզում ակնեն, մոտավորապես ան դատեվում եւ ինչ է արժենում։ Մշտական հարց, ակնե։ Ակնեն միշտ լինելու է։ Այո։ Բրիշիկ, ըսուկ, ասեմ այս բոլոր բաները, որպեսի մարդիկ հասկանան, կորյակներ։ Օքեյ։ Մեթոդները իհարկե տարբեր են, կախված թե դա որ աստիճանում է գտնվում։ Okay, ինչ խորության վրա է, բորբոքային, ինչ աստիճանի է հասել։ Միանշանակ մերժում ենք հին մեթոդները, որ ճզմումով փորձում էին հանել։ Անկամ դա լինի կլինիկաներում, կամ դա լինի, չգիտեմ, սալոնային մակարդակում, առաջի հերթին ես խորհուրդ եմ տալի, խնդրում եմ ձեզ, ես շատ հարգում եմ սալոնային, շատ հարգում եմ նրանց աշխատողներին, բայց նման տեսակի խնդիրների դեպքում ուղղակի ուղարկեք մասնագիտացված կենտրոններ։ Ակնեի բուժումը սկսում է հենց նորից, միայն ու միայն ներքին օրգանների վիճակը ուսումնասիրելու հետո։ Եվ նոր դրանից հետո արտաքին բուժումը, եթե կոմեդոններ են, հեռացվում են, եթե թարախաբշտիկներ են, նորից տրվում է հակաբիոտիկները, եւ շատ կարեւոր է նաեւ լաբորատորիայի հետազոտությունները։ Մեր մոտ նաեւ մասնագիտացված բակ լաբորատորիան է աշխատում, որտեղ ուսումնասիրվում են, թե այնտեղ գտնվող հենց ակնեի պրոպինոբակտերիան է շատ, թե նրանք կծվել են նաեւ մնացած բակտերիաները։ Okay, այսինքն շատ գրագետ պետք է մոտենալ ակնեին, եւ պետք է ժամանակ տրամադրել, եւ նորից կասեմ, սա քրոնիկ հիվանդություն է, չբուժեք ամբողջ կյանքում, ուրիշ աստիճաններով եւ բարդացված աստիճաններով կուղեկցվի։ Այնպես որ հետեւել է պետք, խնամել ու ճիշտ ձևով։ Դոկտոր Հելեն, մենք որ նախորդ խոսում էինք ձեզ հետ, հաղորդումը սկսելուց առաջ դուք ասացիք, որ ինչ-որ մի նոր մոտեցում եք դուք սկսել, երբ որ դուք պլանավորում եք, թե ինչպես եք կազմակերպում, եւ ձեր կայքը եւ ձեր այցելուների էջերը այնտեղ, ինչ որ այդպիսի մի բան կբացատրեք։ Այո, ես դրա մասին խոսում եմ, որովհետեւ մենք հասել ենք արդեն այն պահն է մեր մոտ հասունացել, երբ որ կազմակերպչական պահը զգացինք, որ ինչքան անհրաժեշտ է, որպեսզի մենք կարողանանք հաճախորդի հետ ունենանք անմիջական կապ։ Եթե որ մենք հարգենք այդ հաճախորդին ունիսկ ամենափոքր ցանկությունը, իսկ որպեսզի դա ունենանք, մենք պետք է ունենանք բարեկամական հստակ տվյալներ, այո, հստակ տվյալներ։ Իսկ դա միայն կկարգավորվի համապատասխան որակով ծրագրավորման միջոցով։ Օկեյ, կոնկրետ մենք դիմել ենք SRM համակարգին, օկեյ, որը որ կարծում եմ որ շատերը արդեն ճանաչում են եւ շուտով կներդրվի Հելիոսում, որը որ նշանակում է որ բավական շատ տեղեկացված կլինենք մենք հաճախորդից, հաճախորդը մեզանից։ Եվ բացի դրանից կայքն էլ են օրոքում։ Այո, online, այո, նույնիսկ հերթերը, օկեյ, դուք ունենաք այդ ամբողջը, այո։ Ազգային մակարդակի մասնագետ online։ Այո։ Եվ նշեմ նաև, կողքից նորություններից է մեր, որ շուտով նաև խորացված ավելի մասնագիտացված կենտրոն է բացվում պոդոլոգիայի, շուտով կիմանաք այդ մասին, քանի որ մենք տեսանք, որ խնդրահարույց եղունքներով շատ են դիմում մեզ, ոչ միայն էսթետիկ, այլև խնդրահարույց, այդ իսկ պատճառով այն մեթոդները, որ մենք կիրառում ենք, բավական արդեն ընկալվում են լայն մասշտաբներով, եւ որոշեցինք, որ ավելի մասնագիտացված ու խորացված կենտրոն բացել։ Դոկտոր Հելեն, եկեք վերջի զանգնել ընդունենք, շատ քիչ ժամանակ է մնում։ Հարգելի բարեկամ, տվեք կարճ ձեր հարցը, որ հասնենք պատասխանենք։ Բարև ձեզ։ Բժշկուհի ջան, ես ուզում եմ ձեզ դիմել մի հարցով։ Ասեք։ Իմ աջ աչքի վերևի կոպը իջածած, որը ձեռքբերով է, ընդամենը 4 տարվա ընթացքում է։ Ես խնդրում եմ, եթե կարող եք օգտակար լինել, եւ եթե օգտակար կլինեք, գումարը մոտավոր ասեք։ Շատ լավ։ Աջ աչքի կոպը իջած է։ Ուրեմն, եթե դա
ինքը շատ ծավալուն չէ, շատ չի իջած, դա կարելի է կարգավորել որոշ չափով, բոտոքսով, որոշ չափով ֆիլերով, եւ որոշ չափով նաեւ ինչու՞ չէ, այդ ամենից հետո միայն փոքրիկ մեզոթելիկներով։ Բայց եթե արդեն շատ է կախված, իհարկե ես խորհուրդ կտամ, որ անմիջապես դիմեն պլաստիկ վիրաբույժներին, որպեսզի հեռացվի։ Այնպես որ նորից մենք պետք է ձեզ տեսնենք եւ հետո նոր ձեզ խորհուրդանք։ Սիրելի բարեկամ, ես ասեմ, որ սկզբունքային դեմ եմ նրան, որ մենք այստեղ գներ ասենք, որովհետև դա գեղեցիկ չի, ուղղակի ասել այսքան արժի, այնքան արժի։ Դրա համար մենք տալիս ենք դոկտոր Հելենի հեռախոսի համարը, այսինքն ոչ թե անձնական, այլ Հելիոսի։ Դուք կարող եք արդեն զանգահարել, հերթագրվել, հարցերը տալ, ամեն ինչ անում ենք, որ դու ստանաք ամբողջովին ինֆորմացիան, ինչի մասին ձեզ հետարկրում է, իսկ մասնագետը այստեղ պետք է խոսի միայն մասնագիտական հարցերով։ Այո, եւ նշեմ, նաեւ Հելիոսում աշխատում են, մենք ոչ մենակ, ես եմ այստեղ դերմատոլոգ, էսթետիկ դերմատոլոգը, այլև ունենք տարբեր մասնագետներ, որոնց մենք կրկին կբերենք, կծանոթանք, կհիշենք բոլորին։ Դոկտոր Հելիոս, շատ քիչ ժամանակ եմ մնում, ես շնորհակալ եմ ձեզանից, մի հարցի պատասխանեք, դուք ինձ երիտասարդացնելու եք թե ոչ։ Դուք երիտասարդ եք, ուղղակի ավելի փորձեք։ Լավ։ Սիրելի բարեկամներ, այժմ մի հեռախոսը համար էլ կլինի էկրաններին, դա այն համարն է, որ կարող եք մեզ զանգահարել եւ որպես մասնագետ հրավիրվել մեզ մոտ, մեր դռները բաց են, ինչպես ես ասել եմ, եւ այսօրվա հաղորդումը ավարտում ենք, սիրելի բարեկամներ, խնդրում ենք, որ դուք կանայք, գեղեցիկ եղեք, տղամարդիկ ավելի երիտասարդ եղեք եւ բոլորս լինենք խնանված։ Շնորհակալություն, տեսցում։